Մեկ օր իմ և Ստյոպի հետ։ Մինչև ես դեմքս նախապատրաստում եմ առավոտյան խնամքի։ Դե ես էլ ինչպես միշտ ուշանում եմ նկարահանումներից։ Ստյոպ, գիտեմ, կարաս չասես։ Ամենաառաջիններից ես ու Ժասմինն ենք եկել, որովհետև մենք տեսարան ունենք։ Քանի որ գնում եմ նկարահանման, խոնավեցնում եմ դեմքս Qualita-ի խոնավեցնող շիճուկով։ Քանի որ ես ունեմ պրոբլեմատիկ մաշկ, դա դուրս է տալիս էլի։ Գրիմից առաջ ես պետք է մի հատ խոնավեցնող քսեմ, արևապաշտպանը։ Всё, ես արդեն պատրաստ եմ գրիմի։ Վայ, արագացրու, հասկացանք։ Պարտադիր նշել, որ Ստյոպը իր համար սուրճ ա վերցրել, իսկ ես նկարվում էի, այ տենց են լինում ընկերները, միշտ իմացեք։ Սաղս քեզ սպասել ենք 700 ժամ։ Տեսեք, ասում են, որ բլոգերները կարող են դերասան լինեն։ Ես հիմա ցույց ենք տալի, թե ինչ պրոդուկտներ ենք բերում նկարման տաղավար։ Ամենաառաջինը կարևորը արևապաշտպանն է։ Qualita-ի այս նորություն արևապաշտպանը, խոնավեցնողը։ Մեկ էլ վերջում որ բան ենք անում, մաքրող Այո, տուն գնալուց Իմը մեծ տարբերակն է, Ստյոպ ջան, քոնը փոքր է։ Սոնա, էսպես մեծ ուղարկի իրան։ Շատ է սիրում։ Վերջապես մենք հիմա ընդմիջում կանենք, ես շատ սոված էի, կարծում եմ Ստյոպն էլ էր շատ սոված, Ստյոպ, դու սոված էիր։ Այո, իհարկե։ Ես էլ եմ շատ սոված, դե մենք ուտենք։ Հիմա Ստյոպի հետ ուզում ենք շարունակել վլոգը նկարել, բայց Ստյոպը մի փոքր զբաղված է այստեղ երեխաների հետ։ Ստյոպը գնացել է, որ աշխատի, նկարվի, չարչարվի այդ շոգ եղանակին, իսկ մենք գնում ենք կյանքը վայելելու։ Մեր կյանքը վայելելու, գնում ենք կոֆե վերցնենք, հետ գանք տուն։ The shadows, yeah, they keep me pretty like a movie star. Անմարդկային վատ եմ։ Հեսա ուշքս կարող է թե։ Ուրեմն ժամը 12-ն է համարյա։ Ես մենք ավարտեցինք այսօրվա նկարահանումը, 18 ժամ է ես նկարման տաղավարում էի գտնվում։ Դե ինչ, եթե այս վլոգը հավաքի 10,000, Չէ, 20։ 20,000 լայք, ուրեմն կնկարենք մաս 2-ը։